Լրատվական ռադիոն ներկայացնում է Տղամարդը, եթե կնոջը ի վիճակի չի պաշտպանի, որովհետև նա հեռու էր։ Հիշում եք 18 թվականին, 18-ից 20 թվականը ինչ էր կատարվում առաջնագծում բոլշևիկների պրոպագանդայով, առանց բոլշևիկների պրոպագանդայի։ Տղամարդկանց զգալի մասը դիրքերը թողում փախնում էին թուրքերի, ասենք, առաջխաղացումների ժամանակ, ասելով, բա իմ ընտանիքը ով պաշտպանի։ Երբ որ քինը նորմալ մարտական պատրաստություն է անցել և կցված է համապատասխան մոտակայքում գտնված, ասենք, ոստիկանական կամ ներքին գործերի կամ հենց զինված ուժերի ստորաբաժանումներին, այդ հարցը ինքըստ ինքյան, ասենք, ոնց որ ասած, բանա կորում է։ Քո ընտանիքը կպաշտպանի կինդ, քանի դու չկաս, ոնց որ տանն ա լինում, ընդ չի, երբ որ տեղ ես հետում, խոսքի խոպան կամ հանգստանալու Սևծով կամ Անտալիա, ասենք ընկերուհուդ հետ, կնոջդ այդ վախտով ա պաշտպանում, կարող ա կողքից մի տղամարդ ես բերում, ասում ես տիրություն արա։ Բացի դրանից, ասենք, մենք պիտի աշվի առնենք ոչ միայն այն փաստը, որ մենք հակառակորդով ենք շրջապատված, որը որ շատ ագրեսիվ ա, այլ նաև այն, որ մարտահրավերները շատ վտանգավոր են և գնալով ավելի վտանգավոր են դառնում տեխնոլոգիաների զարգացումներով, տարբեր ահաբեկիչների և խելարների ձեռը, ասենք, լուրջ մարդկանց վնաս տալու, ասենք, տեխնիկայի և զենքի, ասենք, իրենց ձեռը հայտնվելով։ Ֆրանսիայի միջերկրական ծովի ափը հիշեք տարբեր ամերիկյան քաղաքներում կրակոցիները, հիշեք բանը Բրեյվիկի կղզում բանը Մենահամերգը, երբ որ ասենք 7-ից ավել տասնյակ մարդ սպանվեց մի հոգու ձեռքով, այդ ամեն ինչը հիշելով ինձ թվում է շատ չեք ընդդիմանա, հարգելի տղամարդիկ, որ աղջիկերքը, ձեր կանայք և ձեր աղջիկները, դստրերը ռազմական պատրաստություն տեսնեն։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։